չեմ կարծում, որ այն է, ինչ որ պետք անի ազգային առողջության զարգացումը, որ այսինքն ին կարծիքի դա է։ Ուրեմն գոյություն ունեն տեսակոր համագործակցության զարգացման կազմակերպումը, նա ունի բավականին լավ ուսումնասիրություն, դա աշխարհում հակակողմություն տարբեր մոդելների վերաբերյալ, եւ ունեցած մոդելը այն մոդելն է, որը հենց մեր նշած Սինգապուրում է գործում, Հոնկոնգում է գործում։ Նախ եւ առաջ այդ մոդելը սակազավարում էր ասելու, որ ենթադրում է երեք հակակողմության բավականության երեք բաղադրիչների արտահայտություն, որ ազգային անվտանգության ծառայությունը չի կարող վերաբերեցնել, դա մեկ, եւ երկրորդը չի կարող դառնալ, որտեղ նա այլ գործառույթներ ունի։ Դա պետք է միայն, ուրեմն, այդ մարմին ունի վերացած, զբաղվում է հակակողմություն, ուրեմն, գործունեությամբ, եւ ընդգրկի այդ երեք բաղադրիչները իրավունքի գերակայության հաստատմանը, իրավապահ ֆունկցիան, կանխարգելիչը եւ կրթական լուսավորչական այդ գործունեությունը, որ ազգային անվտանգության ծառայությունը հաստատ չի անելու, բացի իրավապահ գործառույթից, դա մեկ, եւ երկրորդը ունենալով նաեւ այլ գործառույթներ, պարոն Փաշինյանը նշեց առաջին հակահետապնդումը իր այդ երկրորդում, համ հակահետապնդումություն, համ այլ ֆունկցիաներ, համ ունիվերսալ մարմին, դա ուղղակի նոնսենս է, դա մեկ։ Երկրորդը, ես միշտ ընդդիմացել եմ այդ մոդելին, համարելով, որ Հայաստանի պայմաններում, օրինակ Սինգապուրում կամ Հոնկոնգում երբ ստեղծես, այնտեղ, այսպես ասած, ինստիտուցիոնալ առումով դատարկություն է, չկար ոչ մի բան մինչ այդ։ Մեր մոտ առաջին անգամ 2003 թվականին ընդունվեց հակակողմություն ռազմավարությունը, եւ այն ժամանակ ես հենց սկզբից էլ ներգրավված եմ եղել այդ գործունեության մեջ, եւ առաջին, եւ երկրորդ, եւ երրորդ ռազմավարությունների մշակման հայեցակարգերին, ու առաջին ռազմավարության հայեցակարգին ես Հայաստանում չէի անժանակ ուսանում էի միացյալ նահանգներում, մի քիչ ուշ եկա, բայց հետագա արդեն գործունեությանը ներգրավված եմ եղել, եւ այն ուրեմն հենց սկզբից ընդունվեց ապակենտրոնացված մոդելը հակակողմության, այսինքն տարբեր գործառույթներ, տարբեր մարմիններ ան։ Այսինքն հիմա արդեն կան կայացած ոստիկանություն, դատախազություն, մանավանդ ՓԿՑ-ն եւ այլ, որոնք այս ֆունկցիաները կատարում են։ Հիմա պետք է ստեղծել, չգիտեմ հիմա ինչ ասում եք դուք, հակակողմություն այդ կորուսիայի կանխարգելման հանձնաժողովը։ Այսինքն արդեն մենք տեսնում ենք տարանջատում։ Դա նախ շատ մեծ ծախսերի հետ կապված է լինելու, ինստիտուցիոնալ շատ մեծ վերափոխումներ պետք է լինեն, բարեփոխումը չեմ ուզում ասել, եւ այստեղ մի խնդիր է գալու, որ սա կարող է դառնալ ևս մեկ սուպեր մարմին, որը ես չէի ցանկանում տեսնել։ Ես ավելի կողմնակից եմ, որ լինի մասնակիտացված հակակորուպցիոն կանխարգելման մարմին, դրա հետ միաժամանակ լինի հակակորուպցիոն մասնակիտացված իրավապահ մարմին։ Ինչու՞։ Երբ որ այդ երկու ֆունկցիաները ունեցնում ես մի մարմնի մեջ, հնարավոր է ներսում կոնֆլիկտ ունենալ, դա չի բացառում, այսինքն ով ասաց, որ դրանք պետք է իրար հետ շատ նորմալ համագործակցեն, դա մեկ։ Երկրորդը, ինչպես ասացի, արդեն սուպեր մարմին դառնալու վտանգը։ Երրորդ խնդիրը, որը ես տեսնում եմ այդ ուրեմն այդ կոնֆլիկտի հետ կապված, նաև այլ մնացած մարմինները ինչ պետք է, երբ որ տարիներով, եթե ոչ տասնամյակներով դրանով զբաղվել են, դա վերցնում ես իրենց ձեռքից, եւ նրանք կարող է ուղղակի ասեն, դե մենք ուրեմն չենք համագործակցի, ինչ ուզում ենք արեք, ոստիկանությունը, ՓԿՑ-ն եւ մյուսները։ Ընդ պետք է նաև այդ մարմինները ինչ վերացնես, չես կարող ասել, ոչ կոռուպցիոն հանցագործություններ մի արեք, նաև այսպիսի խնդիրեր, այդպիսի հանցագործություններ կարող են կապված լինել այլ հանցագործությունների հետ, և այսպես պետք է լինի համագործակցություն, այսպես ստեղծվի համագործակցության մոդել այդ ունիվերսալ մարմնի եւ այդ մյուս մարմինների հետ։ Այստեղ խնդիրներ կան, երբ որ շատ ավելի հեշտ կլիներ իմ կարծիքով ունենալով այս ներկա ինստիտուցիոնալ համակարգը, իսկապես կանխարգելման մասնակիտացած մարմին, ինչ եմ ասում, պարտադիր չէ այդ հանձնաժողովը լինի կամ միգուցե այդ հանձնաժողովը, բայց ավելի լայն ֆունկցիաներով, բայց միայն կանխարգելիչ, եւ լինի իրավապահ մարմին, օրինակ ԽԿՑ-ի հիմքի վրա ստեղծվի մասնակիտացված իրավապահ հակակորուպցիոն մարմին։ Ես դա մանավանդ այս պայմաններում, երբ որ իսկապես հեղափոխական միջակայքը հնարավոր է ունենալ այդպիսի եւ առանձին կանխարգելման, եւ առանձին իրավապահ մարմին, որ մաքուր չլինի։
ես